Ես հաջորդ ուղղությունը, որ շատ կարևորում եմ Հայաստանում, հողային ռեֆորմն է։ Ըստ էության մենք այսօր ինչ գլոբալ պրոբլեմ ունենք, մեր ամենամեծ պրոբլեմներից մեկն այն է, որ մեր աշխատուշի 30%-ը զբաղված է գյուղատնտեսության մեջ, և մեր համախառն ներքին արդյունքի 14%-ը գյուղատնտեսական արտադրանքն է։ Սա մեր երկրի դասը կանխորոշող երևույթ է, և այս երևույթը մենք պետք է չհանդուրժենք, որովհետև Հայաստանի Հանրապետությունում պետք է գյուղատնտեսության մեջ զբաղված աշխատուժի տեսակարար կշիռը շարունակաբար նվազի և համապատասխանաբար ավելանա արդյունաբերության մեջ ներգրաված աշխատուժի տեսակարար կշիռը։ Եվ այս առումով մենք չափազանց կարևորում ենք հողային ռեֆորմը, որը մեզ պիտի հնարավորություն տա իրականացնել ահա այսպիսի քաղաքականություն, որը նաև պիտի մեզ հնարավորություն տա լուծել մեր ֆունդամենտալ պրոբլեմներից մեկը՝ աշխատանքի արտադրողականության պրոբլեմը։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում մեկ ժամվա աշխատանքի ընթացքում արտադրվում է, ստեղծվում է $5.9 արդյունք, մինչդեռ զարգացած երկրներում այս ցուցանիշը 10-20, երբեմն նույնիսկ 30 անգամ ավել է, և աշխատանքի արտադրողականության բարձրացման ուղված ջանքերը պիտի լինեն մեր կառավարության քաղաքականության հաջորդ կարևոր ուղղությունը։ Ընդհանուր առմամբ մենք նաև, արդեն ասել եմ բազմիցս, ուզում եմ ևս մեկ անգամ նշել, տեխնոլոգիական ոլորտը այնուամենայնիվ մենք տեսնում ենք որպես Հայաստանի տնտեսության առաջատար ճյուղ։ Ուրախ եմ արձանագրել, որ վերջերս տեղի ունեցած հարկային օրենսդրական փոփոխություններով մենք կարողացանք ավելի լավ պայմաններ ստեղծել Հայաստանի Հանրապետությունում փոքր տեխնոլոգիական ընկերությունների, ստարտափերի գործունեության համար, և մենք շարունակական վարելու ենք այս քաղաքականությունը, և մեզ համար կարևոր է նաև Հայաստանում ռազմարդյունաբերական համալիրի շոշափելի զարգացումը, և մենք հույս ունենք, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության ստեղծումը և այդ նախարարության գործունեությունը շատ կոնկրետ արդյունքներ կգրանցի այս ոլորտում։